նման ենք իրար, ես ու Աշունը։ Իրար նման ենք անգամ հասակով, նույնիսկ հագուստով նման ենք իրար, նման ենք իրար մեր համեստ տեսքով, ինձ տես ու ծանոթ, իմ սեր Աշունը։ Տերևների պես թափվում ենք մենք լուռ, առանց աղմկել ու առանց տրտունջ, պարում ենք օդում իրար գրկելով, պատատված երկում ու պար ենք գալիս, ինձ շատ հարազատ, ես ու Աշունը խելագարի պես։ Նման ենք անչափ, ես ու Աշունը, տխուր ենք, ուրախ ու խոնար անգամ, կրում ենք կարնան, գույները կանաչ, հպարտ ու գորոս, պոկված տերևից հագուստ ենք կարում, կրում ենք սիրով, մեզ ենք զարտարում եղևնու նման, օդում պարելով իրար ենք գրկում, մեղմ շորորում ենք իրար փաթաթված, ես ու Աշունը խելագարի պես։ Մեկ հանդ ենք կարծես, մեկ չոլու կածան, դեղնած դաշտերի ծորեն ենք ծական, ոսկի ենք հագնում, որ ծածկենք մութը, չէ որ շատ մոտ է մեր մայրամոտը։ Նման ենք անչափ, ես ու Աշունը, ինչ ենք թողնելու այս փուճ աշխարին, պարում ենք խելար, պարում ենք օդում իրար գրկելով, մեղմիկ շորորում, ու չենք էլ մրսում քամուց այս խելար, մենք պար ենք գալիս ինչպես խելագար, մեկ սյուք ենք բարակ, մեկ քամի կայծակ, մեկ ամպ ենք լացքան, մեկ եսներ լցկան, մեկ խառնվում ենք քամուն դուրեկան, մեկ քամի դառնում կամ աղջիկ լացքան, այնքան նման ենք ես ու Աշունը, երբ խառնվում են մեր զուսպ վարսերը ու ծովի վրա պարում են անզուսպ, մենք էլ ենք պարում խելագարի պես, վարսը մեր Աշնան, ես ու Աշուն։ Նման ենք իրար, ես ու Աշունը, նման ենք իրար անգամ վարսերով, ես եմ միշտ փորձել նմանվել նրան, թե նա է փորձում նմանվել եսիս, դեռ չենք տարբերել, բայց միշտ դեղին է վարսերը նրա, ու դեռ չի փոխել գույն այդ ոսկյա, նա շաղը տվել վարսերը օդում, ու ինձ նա գրկած սեր վալս է պարում։ Միգուցե ես եմ Աշնան նմանվում,
micuțe, n-ai, n-am avut miesis. Lave zemrane iese de învanu. U, așnan șunșnem, im șâncim pahu. Nămane înganceap, ancam teskerov. Na germe miai norva arevov. Iskies, im germe pahumem kirkin. Vor germațnem pah hokinerin. Aincan, nămane înghesua șună. Vor, harnovele dereve varsis. U, harnovelen varsere așnan șekherandesin. Parumenk, xelar harnovat irar. Latsu, antreven harnel, menk norit. Եվ չենք տարբերվում, ու չի տարբերում վարսը տերևից, մենք նույն խելառն ենք, ես ու աշունը։